Ողջույն բոլորին։ Պարզվում է, մենք հալյուցինոգեն սնկերի մասնագետ էլ ունենք մեր ընդդիմությունում, որը այնքան է կերել այդ սնկերից, որ ինքն է ապրում հալյուցինացիաների մեջ։ Կալուգացի օլիգարխին ասում ենք, գիտես, մեր օրենքները, սահմանադրությունը արգելում են այլ երկրի քաղաքացիներին առաջադրվել եւ ընտրվել պատգամավորի թեկնածու եւ վարչապետ, ասում է, ես լինելու եմ վարչապետ, ես էլ տիեզերագնաց եմ դառնալու, բայց չէ, ես տիեզերագնաց չեմ դառնա, որտեւ քո պես հալյուցինոգեն սնկեր չեմ կերել, քեզ հայտնի շատ տարբեր երկրների ռեստորաններում։ Մի քիչ շատ կեր, կարող է մենակ մեր երկրի վարչապետ չդառնաս, այլ օրինակ հալյուցինացիաներում ուրիշ երկրի վարչապետ է դառնաս։ Չեմ ուզում ոչ մեկի նկատմամբ խտրականություն իհարկե դրսևորել եւ խարան, բայց հաճախ մարդիկ իրենց տենց հալյուցինացիաների տակ օրինակ նույնականացնում են Հուլիոս Կեսարի հետ, Նապոլեոն Բոնապարտի հետ։ Հիմա այս մեր դեպքն է։ Դոզան շատ ա եղել հալյուցինոգեն սնկերի։ Մի քիչ թուլացրեք, գոնե Նիժնի Տապռի հարկայինի պետի տեղակալի մակարդակի, որ հետո շատ ցավոտ չլինի հիասթափությունը։